Արևա ջան, բարև ձեզ։ Տեսես անգամ դատակ ձեռով չմեկ է։ Կողի խամթից քումար կոնֆետ եմ գող արե բերեմ, էսի թուղթնա։ Հունցուս։ Լավ է, մերսի։ Տունը լավ է սախ, տատի, պապի, հոպարոր քուր։ Հա, մերսի, լավ են։ Մի ռոպե։ Ալո։ Հա, հա, պիխել եմ, արի։ Պիխել եմ, արի։ Արի, արի։ Բարձրացես։ Բարձրացես։ Մենք եկել ենք բան անենք, 13 Pro Max առնենք։ Որ գույնն եք ուզում։ Կապույտն ենք ուզում, կտա՞ք։ Հա, կապույտը չկա, հիմա մի ռոպե կբերեմ։ Ահա։ Լավ չէ։ Խոս արա, շուտ փիտը։ Եկա, խնդրեմ։ Նայ, հավանում ես։ Կառավարությունում է աշխատում։ Ապերը։ Նայ, նայ։ Նայ, դուրս գալիս է։ Վարկ չունի, սեփական բիզնես է սա ստեղծում, ամուսնացած չի, չունի երկու երեխա։ Լավն է։ 28 տարեկան։ Հավանում ես։ Էսի վերցնում ենք, դուք մի հատ էլ գնացեք թափանցիկ չխոլ, հա, բերեք։ Հա, հիմա կբերեմ։ Օնեսի դու կստանաս, կասես քո փողը։ Հա, խնդրեմ, սա էլ թափանցիկ չխոլ։ Դե դուր քո անձնական աշխատած փողը։ Մի հատ հաշվեք։ Այո, հիմա կհաշվեմ։ Մի քիչ շատ եք տվել։ Ոչինչ, ինքը առատա ձեռնա։ Գնացինք, գոյինք։